Zerbe Cóż, jakieś zerba oceany. za twink. Rawę do ciebie. Taka złocić szlaka. Człowiek z bawu, no co się o tych ramalicy. Ty alikadzew. Alikadzew? Dajcie mi szanek. Ty mik, a sen, celi, smatraka, kili asyn. Iskę tam armam wolę. Taki anhangu sylcyny, ojnak desek, ile są czorstwy silucyny w kan. A woron kasen, rurka gerwela, ka kapitaran, ksamek tawinil, ksantwin arzagam, kto wezwar czapetę wór. Բոլորը անխտիր, ովքեր որ հակառակողն են եղել, ընդդիմադիր են եղել, ասենք նրանց գործերը ժամանակին չեն, որոշում չի կայացվել, այդպես անհոսանք թողել են, կամ թող դիմում գրեն, մենք կսեփականացնենք. Հետո բավականին ժամանակ անցավ, 20 թվականից մինչև հիմա 21 թվականին մուտքագրվել է դիմումները. Խոսքահանատական բնակելի տների մասին է։ Հա, ինքնակամները, որոնք ասենք մինչև հիմա ոչ մի փաստաթուղթ չունեն, ասեցին, որ դիմում գրեք եւ օրինականացնենք, հա, օրինականացման դաշտ կորեն։ Մարդիկ վճարումները կատարել են, գյուտեսյան արել են, ինչպես որ մատնան նշել են, կադաստրի շտրիխները, վճարումները, այսպես ասած այն որ ապարտավոր է քաղաքապետարանի այդ ցուցումները իրականացնել, բայց միչև հիմա ոչ մի արձագանք չի տվել։ Հիմա Խաշակյանը խոստանում է, որ Խաշակյանը մեզանից գողացել է այդ ծրագիրը, ասում ես իմացեք։ Հենց այդ ծրագիրը Խաշակյանը Լուսավոր Հայաստանը գողացել է, ոնց որ քաղաքացական պայմանագրին էլ գողացավ մեզանից Դալմայի այգիների ծրագիրը։ Ընդ որում Խաշակյանը ու ԿՊ-ն ունեին 6-7 տարի, 5 տարի այդ ձեր բոլորի դիմումները լուծելու։ Ու ես ձեր միջոցով նաև օգտվելով պատե արդի տղաներ ջան, մի քիչ դες զոս պահեք, մի քիչ դες բան պահեք, ընդ որում ծանոթացեք Լուսավոր Հայաստանի ծրագրին, կտեսնեք, որ ընդ էլ այդպես կետ չունեն իրանք։ Երբ որ մենք հայտարարեցինք պաշտոնապես, հրապարակեցինք մեր ծրագիրը, որ Արտար Հայաստան կուսակցությունը խոստանում է, որտեվ ես իմ աչքի վրա եմ զգաց, ես պրոֆեսիոնալ փաստաբան եմ, գիտեմ, մեր գրասենյակում բազմաթիվ մարդիկ դիմել են անհատական բնակելի տների մասին կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով իրենց բնակարանների իրավունքի պետական գրանցումը ապահովելու համար, ու մենք տարիներ շարունակ գտնվում ենք այս բյուրոկրատական քաշքշուկի մեջ։ Տարիներ շարունակ Երևանի քաղաքապետարանում կառավարման ճգնաժամ կա։ Մարդը դիմում է ներկայացում, որպեսի անհատական բնակելի տների մասին կարգավիճակի մասին օրենքով սահմանված կարգով իր գան տեղագրական հանույթանեն, այդ ձեր ասած կադաստրային այդ չափագրումներ անեն, կոորդինատները անեն, տնային գրքի համաձայն քաղաքապետի համապատասխան որոշում դուրս գա, որտեղ ճանաչվի մարդու սեփականության իրավունքը, եւ այդ որոշումները տանում են գրանցվեն ու տարիներով քնեցվել են քաղաքապետարանում։ Մենք խոստանում ենք հետեւյալը, որ Երևան քաղաքում տարբեր վարչական շրջաններում կա Մալացիա Սեբաստիանում էլ կա, Շինգավիթում էլ, Էրեբունիում էլ, Աջապնակում էլ, Դավտաշենում էլ հազարավոր անհատական բնակելի տներ կան։ Այդ հազարավոր անհատական բնակելի տների օրինական ասման հարցը մեզ տրված մանդատի շրջանակներում մենք լուծենք։ Այդ Խաշակյանները, այդ ԿՊ-ն թող 5 տարվա մեջ լուծեր, իշխանություն էին, ու այսօր էլ ԿՊ-ին կպած ուզում են նորից վերարտադրվեն, թող լուծեին, ով էր բռնել իրենց ձեռքը։ Ձեր խնդիրն է կոնկրետ, ով էր խանգարում իրանց, նույն Խաշակյանի, նույն ԿՊ-ին 5 տարվա մեջ լուծել։ Հիմա նորից եկել ընտրությունների ժամանակը հիշել են մարդկանց։